Ne yaptın? Ne yaptın? Ne yaptın? Ne Հայկալումեն ասում էր որ քաղաքական ճշմարտ փորձ կա ինչքանով է դասել դատարանի վրա կամ չի ազդել դրա այդ կապը չեմ կարող չեմ կարող մեկ պատասխանը ուրեմն երեք ես իմ ասելիսի ինտերվյու ժամանակ ասցիկա ամենից դուխով է ասելիսի ժամանակ ասցիկա պատատեսական լավատեսական սցենարներ լավատեսական սցենարների դեպքում ընդհանրապես գործի կարճում ենք ընդհանրում պատատեսական սցենարի դեպքում դիտի մանկական գնահատականներ անձնական երաշխավորություն ստացանք իմ գնահատած պատատեսական սցենարը հիմա կա ճնշում թե չկա ճնշում չեմ ուզում հիմա գնահատական տամ մենք ասում ենք շարունակում ենք պնդել որ կա ռիսկ արդարադատությանը փոխնդոտելու մենք տեսնում ենք դա ամեն քայլի եւ ցանկանում ենք տեսնենք պետության գործողությունները այդ ռիսկը վերաստելու ուղղությամբ բայց այս պահին ունենք որոշում անձնական երաշխավորություն կիրառելու փոքրում Մանկությանը երբ է դուրս գալու մեկուսան մոտակա ռոպեներ 10 ռոպեներ համիջև հասցնենք մեկուսարան միշտ ձևակերպումը կատարվի ընտրեմ շատ լավ